Այս դղան ցուկ լսեցի որպես երկիչ։ Եմ մեր ժողովրդի զավակները զինք ամեն դեղ լսեցին։ Սակայն ինքը երկիչ ըլլալ է առաջ եղավ մեր ժողովրդի պաշտպանության առաջին կիցին վրա դիպանանի մեջ։ Այս գիշեր ծորեք արթուն մնաց, զենք բռնեց Լիբանանի հայության, արժանապատվության և իրավունքի պաշտպանության համար։ Երաշխիքով ամուրորեն գարչած մնաց մեր մշակութային, մեր հոգևոր ու մեր ազգային արժեքներուն և ավանդություններուն, սրդով երկեց, դակնաբով երկեց և հայ եղը ապրեցավ և ապրեցուց մեր ժողովուրդի կյանքներ։ Եվ որպես մեր սիրո ու քնահանգի արդահայտությունը ժամանակն է, պահն է, որ ձեր բոլորի ներկայության զինք պարգևատրեմ Մեծի դան ընկիլի գյոր գաթողի գոսության Սուրբ Մեշրոց տարի կերվեմ, բայց այս պատիվը երևի այդպետ երբ այս տարիներ անցնեին, որ ես այս պատիվին արժանանայի և հոգից, հոգու խորգից, այսինքն Լիբանանը եղած է իմ առաջին անգնակարը, այսինքն ինձ ամենայն անգերծությամբ ամեն տեղը միշտ սատնեմ, առաջին ինձ սափահարումները եղել են Լիբանանի ժողովուրդը։ Այս և պատահական չէ, որ և առաջին այս ամենամեծ պարգևին, որ ես արժանեմ, որ գրում եմ մեծ ծրոգ մաշտոտյանուն է, սա շարի ամենահպարտ մարդ է։ Ավիսանը։